Գյումրու համայն կապետարանում հրավիրված խորհրդակցության թեման փողոցաշինության աշխատանքներն էին։ Քննարկվել է Վարդանան ծրապարակի, Ղանդիլյան, Ջիվանի, Շերազի փողոցներում իրականացվելիք շինաշխատանքների նախնական փուլը։ Քննարկմանը մասնակցել են կոմունիկացիոն ու կապի միջոցների պատասխանատուները։ Նրանք ներկայացրել են, թե ինչ հանգամանքներ ու խնդիրներ կան ասֆալտ-բետոնե շերտի, հենասյուների, գիշերային լուսավորությունն ապահովելու և կոյուղու հետ կապված։ Մինչև մայիս ամսի վերջ պետք է բոլոր նախնական աշխատանքներն ավարտվեն։ Հավելենք, որ ապրիլի 25-ին Գյումրու համայն կապետարանում կրկին խորհրդակցություն տեղի կունենա, որի ընթացքում կներկայացվեն շինկազմակերպության աշխատանքների ընթացքը։ Մեզ ընտանը ժամանակ մնաց 19 օր։ Մենք պայմանավորվել ենք ըստ ծրագրի ու ժամանակացույցի մայիսի 1-ին շինարարին հանձնելու համար։ Բացի Շիրազի մի հատվածից, ինչի համար մի հատվածից, որտեղ ոնց որ թե գազը նորից տարածվեց մյուս փողոցներով, որը նոր բան է, չէ՞, ծրագրի մեջ չկար։ Ես այդ գործը եմ երջպետքա։ Թող դնեն, ես որը դրա փողը համաձրեմ ընդունի այդ գեկը տեղադրում։ Պլյուս դրան Աբովյանից մինչև Շիրակացի կարծությունը տեղը, որ անձրև ընդունի չսետ կեքը, պետա որձրի կողը լինի։ Բայց դու նախագծով էլ չես աշխատում։ Նախագծ, մենք ինձ տողան մենք չենք նախագծով էլ, Երևանն էլ է։ Շիրազի փողոցը տրաս նախագիծն է, չէ՞, տրաս նախագիծը չէ՞։ Տրաս նախագիծն է Շիրազի ստեղի հարավ։ Ինձ տված նախագծի մեջ ոչ գործը այլևս ոչ էլ այդպեսի չափեր կա։ Ես ասեմ, ձեզ հնարավորություն տրվեց, քանի որ համաշխարհային բանկը 1 ամիս հետացեց, այսինքն մինչև մայիսի վերջ հնարավորություն տրվեց բոլոր այս ծրագրերը իրականացնելու համար, ինչ որ ես ասեցի հիմա նոր, որոնք հələ չենք սկսի աշխատանքները։ Մենք առանձնապես ինչ ենք անելու, մալուխները, այսինքն դուք պետք է տաք կետերը, մենք պետք է սյուները տնենք արդեն հենասյուները իրենց լամպերով։ Խնդիրն առաջանում դեպքում ասենք, եթե նման կարճ հատված, լավ, մի հատ ասենք արել ենք, բայց հիմա ունենք նաև նմանատիպ խնդիր, որը որ 30 գծամետր է։ Մենք շինարարին չենք կարող, դա պետք է հիմնավորվի, որպեսզի այդ գործը մտնենք մեջը։ Բան բաղկա, տեղ կա, այդ հարցը կարծում եք էլ է տեղակ, հնարավորությունը գտնանք։ Համարյա տվել ենք, բայց տարաբերույթ խնդիրներ առնում, ժամկետի առումով։ Գազի հետ կապված, որ արտաշարժվում առաջ, ես անգամ մի մայթը տրակտորով եմ քանդում, DCB-ով, մյուս մայթը մտցրել եմ ձեռով եմ քանդում, որ զանգեշտա չլինի։ Այդ միջև մայիսի 1-ը միանշանակ հանձնում, ես շնորհարին չեմ պահի, իմ համար խնդիր չունենա ինքը։ Շիրազից դեպի Գայի փողոց հիմա արդեն քանդում են։ Եթե ռուբ Շիրազում խնդիր ունեի, չեմ սպասել, որ այդ խնդիրը վերանա Շիրազանեմ նոր, ես շարունակել եմ։ Միջև Գայի փողոց ու դեպի հրապարակ, միջև հունիսի 1-ը պիտի որ վերջացրած լինեմ, մաքսիմում հունիսի 10-ը։